Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում գրում է. «Ժողովուրդ ջան, այ ձեր ցավը տանեմ, այ ձեր հոգուն խուրբան. Եկեք պայմանավորվենք, որ երբ ձեզ հարցնում են, ինչ է փոխվել այս 3 տարում, ինչ է արել այս իշխանությունը, խնդրում եմ ձեզ, մի պահ կանգ առեք եւ համառորեն ինքնավստահ կարճ եւ կոնկրետ պատասխանեք. Տվել է ինձ ազատություն. Դրանում ամեն ինչ ասված է. Ազատության համար աշխարհի մի շարք երկրներ դարերով պայքարել են, պատերազմել են, սովամահ են եղել, ինքնահրկիզվել են, մարդիկ իրենց ինքնաոչնչացրել են, որպեսզի իրենց սերունդները իրենց իսկ սեփական երկրում ունենան ազատություն. Դուք, ես, իմ բոլոր հայ հայրենակիցները արդեն իսկ 3 տարի է ստացել ենք այդ ազատությունը, դրանով մենք ամեն ինչ կարող ենք անել, բարիս ցանկացած քաղաքակիրթի իմաստով ամեն ինչ։ Ժողովուրդ ջան, պետք չէ ընկնել սար ու ձոր եւ ասել՝ «Վայ բա գիտեք, վերջին 3 տարում Հայաստանի Հանրապետությունում ավելի շատ ճանապարհներ են կառուցվել, քան նախորդող 25 տարիները միասին»։ Պետք չէ ասել, որ հարյուրավոր դպրոցներ եւ մանկապարտեզներ են կառուցվել, պետք չէ ասել, որ թոշակներ եւ նպաստներ են բարձրացրել, իսկ համաշխարհային պանդեմիայի դժվար ժամանակաշրջանում, երբ աշխարհը կոլապսի մեջ էր, Հայաստանում մի շարք առաջնային ապրանքների գները մնացին նույնը եւ աստղաբաշխական թվերի չհասան։ Պետք չէ ասել, որ COVID-19-ի դժվար ժամանակ ծակ բյուջեից մեզ դրամներ տվեցին, որ սովամահ չլինենք, պետք չէ ասել, որ Հայաստանի գյուղատնտեսության զարգացման համար գյուղացիներին սուբսիդավորման ծրագրերով միլիարդավոր դրամների աջակցություն տվեցին։ Պետք չէ ասել, որ Հայաստանում ինչ քանակությամբ շինարարություններ են գնում, պետք չէ ասել, որ հիվանդանոցներում փող չունենաս, չես մեռնելու, պետք չէ ասել, որ շտապ օգնություն ես կանչում, չի մտնում տանը սենյակներն այ թե ինչ կարողության տեր ես, փրկի քեզ թե ոչ, պետք չէ ասել, որ ոստիկանը այլևս չի կարողանում գրպանդ պլան գցի եւ բերման ենթարկի բաժին, մինչև տանը տանդամները $1,000 չբերեն քեզ, բաց չեն թողնելու, պետք չէ ասել, որ երեխայի դպրոցից այլևս վատ գնահատական չեն նշանակի միայն նրա համար, որ դու դասախոսին լավ նվերներ չես գնում, պետք չէ ասել, որ այլևս կա շարքը դատապարտված է, պետք չէ ասել, որ այլևս առանց ծանոթի կարող է քո երեխան իր գիտելիքով ընդունվել պետական գործի, պետք չէ ասել, որ այլևս ապրիլյան քարորիայի հերոսների ծնողների նման չի կարող քո ծնողը անտեսված լինել, եթե դու հանկարծ գնաս սահման եւ երկիրդ պաշտպանելուց հետո զոհվես, պետք չէ ասել, որ եթե զոհվես, պետությունը քո հարազատներին առնվազն առանց դրամ չի թողնի, պետք չէ ասել, որ այլևս Երևանում զբոսնելիս տասնյակ թիկնապահներով պետական պաշտոնյա չես տեսնի, որի թիկնապահները վզները հաստատած կարող են նայեն քեզ եւ ուղեկցող կնոջը եւ ռեպլիկ թողնեն, պետք չէ ասել, որ այլևս ես ավելին եմ, քան որևիցե պետական պաշտոնյա։ Ժողովուրդ ջան, ժամերով եւ հատորներով կարող եմ ասել, թե ինչքան բան չի կարելի ասել, այլ պարզապես պետք է առանց հապաղելու ասել, որ այս 3 տարում ես ստացել եմ ազատություն, առողջ եղեք, ՀԴՄ-ները չմոռանաք եւ թույլ չտաք, որ ձեզանից ներքին թուրքերը գողանան, ձեր ազատությունը ինչն անգին է։ Այս վերջերս հայտարարությունը անջել, սիրելի հայրենակիցներ, ձեզ հայտնի անձի կողմից այսպիսի մի շատ հետաքրքիր գաղափար առաջ քաշում, ասում է, որ գիտեք ինչ, այն մարդկանց, ովքեր պետական բարձրաստիճան պաշտոնի են հավակնում, երկիրը ղեկավարելու հավակնություն ունեն, ասում է, պետք է ենթարկվեն հոգեբուժական փորձաքննության, եւ դա ասում է այս մարդը, ասում է այս մարդը, որը մասնագիտացած սատկած առյուծ քշելու մեջ, պատկերացնում եք, այս մարդը ասում է հոգեբուժական այս նկարը պետք է կոնկրետ հոգեբուժական փորձաքննության ենթարկել, հասկանալու համար ինչ է նշանակում սատկած առյուծ քշել։ Այդ շատ լավ գաղափար է, որ Հայաստանի Հանրապետությունում պետք է ղեկավար պաշտոնների հավակնող մարդկանց հոգեբուժական փորձաքննության ենթարկել, որտեղ եթե օրինակ այդ պրակտիկան 1998 թվականին գոյություն ունենար, ենթադրվում է, որ Հայաստանի Հանրապետությունում հոկտեմբերի 27-ի ոչրագործություն տեղի չեր ունենա, եթե 98 թվականին տենց պրակտիկա լիներ, որ երկրի ղեկավարը հոգեբուժական փորձաքննության ենթարկվեր, եթե 98 թվականին տենց պրակտիկա լիներ, ենթադրվում է, որ բարև ռոբ ասելու համար մարդուն չէին տարի զուգարանում ծեծելով սպանեի, եւ հիմա փորձում են այս անեկդոտային կերպարի շուրջ, փորձում են բան ստեղծել, կերպար ստեղծել, այսօր էլ ազգային ժողով փորձում են վախի մթնոլորտ տարածել, սա խեղճ կոմպլեքսավորված, բարդութավորված մարդա, որը քաղաքական ասպարեզ է բերում, մեր մասին ասում է, ենթադրում եմ ասում է, որ իրանք պամպերս են հագնում,
Դե կներեք ժողովուրդ ջան, մենք չենք ուզում խոսակցությունը իջեցնենք այսքան ցածր մակարդակի, բայց ամբողջ սոցիալական ցանցերն են քննարկում, որ երբ որ հայտնի իրադարձությունների ժամանակ իրանք իրենց առողջական վիճակի նրբությունները դարձրել էին համընդհանուր քննարկման առարկա եւ ամբողջ սոցիալական ցանցերը քննարկում են, որ այդ մարդը ստիպված է այսօր նույնիսկ քարոզարշավի ժամանակ պամպերս հագնի, հիմա եկելա մեզ ասումա, որ երևի այդ մարդիկ պամպերս են հագնում։ Սա անթույլատրելի է։ Ասումա հոգեբուժական փորձակնության ենթարկել։ Էլի Հայաստանի Հանրապետությունում իդե օրենք կա, որ նույնիսկ պատգամավորի թեկնածուները պետք է իմանան հայերենի իմացության որոշակի տեստ անցնի։ Եթե որը մեկը փորձի Ռոբերտ Քոչյանին այդ տեստը անցկացնել, նա ընդամենը հրապարակային այս ընթացքում երկու անգամ երկու բառա գրել, այդ երկու գրելը հաղթական երիտասարդություն, ինտերնետում կա գրած, նայեք, այդ երկու բառի մեջ երկու հատ երկու թե երեք թե չորս ուղագրական սխալ է թույլ տվել։ Ու այդ մարդիկ եկել են իրենց տարբեր շտաբներով, չգիտեմ, ուզում են երկրում տարածեն իբր վախի մթնոլորտ։ Իբր պետք է ձեր ինչից վախենակ, այ անեկդոտի հերոսներ, այս ցածկած առյուծ քշողներ, ի միջայլոց մեր երիտասարդությունը չի հիշում։ Շատերը ուզում են ցույց տալ, թե իբր Ռոբերտ Քոչյանը իշխանության տարիներին տենց մարդիկ վախեցել են, տենց ինչ որ իրականում անեկդոտների ամենատարածված անեկդոտների հերոսն է եղել Ռոբերտ Քոչարյանը։ Պարոն Մարության, մեղրի միջազգի հետ կապված ինչ լուծումներ եք դուք առաջարկում, մեկ էլ որ նշեցիք միջազգային կազմակերպությունների սանկցիաներ չկիրառելը, հետ կապված է, այսինքն իրանք զուտ չդիմելու, թե էլի հարաբերությունները փչացնելու հետ։ Չէ, դա կապված է նրա հետ, որ իրենց հետ առաջին հերթին աշխատանք տանող չկա նորմալ հայկական կողմից, այսինքն դիմելը դիմում են, աշխատանք տանող չկա, եւ երկրորդը կապված է նրա հետ, որ այդ հայտարարությունները երկակի ստանդարտների մասին են խոսում։ Այսինքն մի կողմից իրենք էլ ասում են, մյուս կողմից նավթ են ուզում առնեն, առևտուրան են, դիկտատորական ագրեսոր պետության իշխանությանը խրախուսում են։ Դրա համար Ադրբեջանը նման լկտի ձևով է իրան պահում, իր մեծ եղբոր հետ միասին։ Ինչ հրաբերում է մեղրի միջանցք, գոյություն չունի մեղրի միջանցք, որ նոյեմբերի 10-ի փաստաթղթում գրված չի մեղրիով միջանցք ատրվելու։ Գրվածորը ճանապարհ ատրվելու, որտեղով գրված չի։ Մեր մտածումը հետևյալն է. Հայաստանի Հանրապետության տարածքով սուվերեն որևէ միջանցք, որևէ կտոր, որևէ տարածք չի կարող տրամադրվել։ Դա բացառված բան է։ Եվ հետ կամ նոյեմբերի 10-ի փաստաթղթին այնտեղ ինչա գրված, գրվածորը կողմերը գնում են ապա շրջափակման։ Ինչա նշանակում սա։ Որ բոլորը իրենց սահմանները բացում են, շրջափակումը բացում են, դադարեցնում են շրջափակումը։ Եվ սկսում են բոլորը շփվել։ Հիմա եթե մեկ սահմանները բացում են, իրենք բացում են, ճանապարհները բացվում են, առանձին սուվերեն միջանցք, ինչու է ուզում Ադրբեջանը, կարաք ասեք։ Դա ըստ էության Հայաստանից հող է ուզում, տարածք է ուզում։ Հայաստանից ճանապարհ է ուզում, որ դա դառնա իր սեփականությունը, որը չի կարելի անել, որը բացառված բան է, որը մեր սահմանադրության, մեր պետականության հիմքերի դեմ է։ Սամանները բացել մենք կոմ ենք, բացենք։ Բացելուց առաջ առաջարկում ենք վերանայել ամբողջ օրենսդրությունը, որ թուրք-ադրբեջանական տնտեսական էքսպանսիայի դեմը կարողանան կառնել։ Հիմա ես կարող եմ գնալ օրինակ մեր արևմտյան Հայաստանի հողերում, օրինակ Ղարս, բան, տենց Անի, կարող եմ գնալ մի քանի հեկտար հող առնել իմ անձնագրով, բան, որպես հայ։ Բնականաբար ոչ, արգելքներ կան, որտեղ իրանք հասկանում են։ Հիմա, երբ որ սահմանը բացենք, մենք պետք է բացվենք այնպես, որ իրանք գան առնեն այստեղ ինչ կա։ Բնականաբար ոչ։ Հետևաբար պետք է ինչ անել, պետք է օրենսդրությունը վերանայել, համապատասխանեցնել մեր անվտանգային մարտարավերներին։ Դա տնտեսական հարց է առաջին հայացքից, դա անվտանգային հարց է։ Եվ որևէ միջազգային պարտավորություն առևտրի, միջազգային առևտրի, համաշխարհային առևտրի կազմակերպության հետ կապված չի կարող վերադասվել, քան քո ազգային անվտանգության շահերը։ Այն ինչ որ ակասում է ազգային անվտանգության շահերին, ստորադասվում է, վերջ, իշտման երկև։ Մեր տեսլականը դա է, սահմանները բացելուն, այո, նախապատրաստելուց հետո,
միջանցք բացառված բան է։